Վանաձորի ավական ունիստերի դահլիճում քաղաքական, հասարակական ու բիզնես ոլորտի ներկայացուցիչներ են։ Հանդիպման առիթը աղբահանության նոր համակարգի ներդրման և նոր աղբավայրի ստեղծման հարցն է։ Սպասվող առաջարկներից առաջ նախ տարածքային կառավարման նախարարության ներդրումային քաղաքականության և գործդառնական ծրագրերի վարչության պետ Արտաշես Բախշյանը, ապա նաև ներկափորձագետը ներկայացրին ծրագրի գաղափարը, այն է ստեղծել հանրային թափոնների կառավարման ընկերություն, վարկավորմամբ ձեռք բերել աղբի մշակման նոր տեխնիկա, սահմանել սպասարկման դիրույթ և մեկնարկել աղբի մշակման աշխատանքները։ Իշպանա համայնքային կառավարման, ամայնքային թափոնների կառավարման ընկերություն, դա ուրեմն տարածաշրջանային և համայնքների բոլորի կողմից ստեղծված մի միջ համայնքային ընկերության մասին է խոսքը, որ պետք է կառավարի տարածաշրջանային աղբի, այսինքն կենցաղային գորշ թափոնների կառավարումը, սկսած նրա հավաքումից մինչև պատշաճ նրա թաղելը։ Բանն այն է, որ Արջուտ համայնքի աղբավայրը շահագործման համար պիտանի չէ և կարիք կա նորը ստեղծելու։ Գորշ կենցաղային թափոնների աղբավայրը նախատեսվում է կառուցել Խուրսալի և նոր Խաչակապ համայնքների վարչական տարածքում։ Դրա համար կհատկացվի 22 հեկտար մակերեսով տարածք, իսկ դրամական միջոցները կապահովեն KfW բանկի կողմից 50% վարկավորմամբ։ Ծրագրի ընդհանուր արժեքը նախահաշվով կկազմի 20 միլիոն եվրո, որից 12.1 միլիոն եվրոն վարկով, մնացյալ մասը դրամաշնորով։ Նոր տեխնիկայի առկայությամբ աղբավայրի գործարկման դեպքում շրջակա միջավայրը կմաքրվի գորշ կենցաղային աղբից, սակայն աղբահանության արժեքը ներկայիս 200 կամ 250 դրամ վարձավճարի դիմաց կկազմի 480 դրամ։ Քաղաքապետարանի կամ այլ կառույցի սուբսիդավորման դեպքում քաղաքացիները կվճարեն 380 դրամ, սա նախնական գնահատմամբ։ Որպեսզի աղբահանության վարձավճարի արժեքը շատ չբարձրանա և ներդրված միջոցները գործեն արդյունավետ, ծրագրի առաջին փուլում նախատեսվում է ներգրավել Վանաձորի, Գուգարքի տարածաշրջանի և Սպիտակի տարածաշրջանի բնակավայրերը։ Որ այլ բնակավայրերից նույնպես ոչ միայն ձեր նշած, այլև նույն Ստեփանավանից, Տաշիրից, Ալավերդից և այլն։ Ինչքան շատ աղբավակվի մեկ տեղում, մեկ աղբավայրում, այնքան միավոր արժեք ավելի էժան կստացվի ընդհանուր բնակության վրա։ Այս նպատակն է հետապնդում ազգային ռազմավարությունը և եթե մենք պատշաճ կենսագործենք, կարծում եմ հաջողություն կունենանք։ Ինչ վերաբերում է աղբի տեսակավորման և վերամշակման հնարավորությանը, Արտաշես Բախշյանը նշեց, որ այդպիսի գործառույթ չեն նախատեսել, սակայն չի բացառվում, որ դիտարկեն նման բիզնես առաջարկներ։ Մենք կարծում ենք, որ սա ուրեմն պետք է լրացուցիչ բեռ հանդիսանա սպառողների վրա, բնակչության վրա, և համարում ենք, որ դա չպետք է լինի մունիցիպալ գործառույթ։ Պետք է, եթե լինեն ներդրողներ, ովքեր, որ ում հետ արգիր կլնի այդ աղբի որոշակի տեսակների օգտահանումը, ապա պետական մասնավոր համագործակցության շրջանակներում մենք կանենք հնարավորինս, որ եթե ինչ-որ մեկին աղբի որևիցե բաղադրիչ պետք է, պետք չի դա, որ հայտնվի աղբավայրում լինի տոփանման տակ։ Լավ, մենք կարծում ենք պետական խնդիրը դա վնաս չհասցնելն է շրջակա միջավայրին, որպիսի օդի արտանետումները լրացուցիչ գազերով ուրեմն չլցնենք կամ մեր ստորգետնյա ջրերը չախտոտենք, սա է պետական խնդիր, իսկ վերամշակումը սա եթե կա հետարկրություն, ապա մենք պատրաստենք համագործակցություն։ Հաշվի առնելով այն փաստը, որ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում մեր մարզում հայտնաբերվել է 80 հեկտար տարածքով մոտ 300 աղբավայր, ապա ծրագիրը բնությանը կարող է օգուտ տալ։ Այսօր մենք արդեն ունենք սայթ, որտեղ որ նշված են փակված աղբանոցները, և ունենք ուրեմն ոչ միայն փակված աղբանոցներ, այլ նրանք, որոնք պետք է փակվեն, որոնք պետք է շահագործվեն հիմնականում, և կուզենայի կոչանել ակտիվ քաղաքացիներին, ովքեր որ այդ սայտը նայելուց կարող են արձագանքել, արդյոք դա այդպես է թե չէ, կամ ուրեմն խոսքով արձագանքի ամենատարբեր ձևերով, հա, map.transproject.am սայտը խնդրում եմ նայեք և ուրեմն լինենք ակտիվ կապի մեջ։ Թեմայի շուրջ հանդիպում քննարկում կայացել էր նաև Լոռու մարզպետարանում, մինչդեռ Նոր Խաչակապ և Խուրսալի համայնքներում, որտեղ և նախատեսվում է աղբավայրը ստեղծել, ոչ քաղաքացիական ակտիվ խմբի, ոչ ավական ու շրջանում քննարկում չի եղել և բնակիչների կարծիքը չեն հարցրել։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։